Երիտասարդ գիտնականները երկու տարի առաջ շարժում սկսեցին Facebook-ում։ Դժգոհում էին, որ շատ ծրագրեր ունեն, բայց իրագործելու հնարավորություն չկա։ Մեկ ամիս անց Հայաստանի նախագահը ոլորտն իր հովանու տակ առավ։ Երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրին 100 միլիոն դրամ հատկացվեց։ Մեկ տարի անց ֆինանսավորումը կրկնապատկվեց։ Ծրագրի շնորհիվ արդեն 700 գիտնական գործուղումների է մեկնել մասնակցել գիտաժողովների, գիտական դպրոցների ու սեմինարների, դրամաշնորներ ստացել մրցանակաբաշխությունների մասնակցել։ Այսօր մտածում ենք արդեն երիտասարդ գիտնականներին որոշակի նյութատեխնիկական հնարավորություններ տալու համար, այսինքն գումարներ կծախսվեն նաև համապատասխանաբար սարքավորումներ եւ նյութեր ձեռք բերելու, համապատասխանաբար իրենց գիտական հոդվածները տպագրելու եւ միջազգային տարբեր փոխհարաբերություններ կառուցելու համար։ Անցյալ տարվանից երիտասարդական հիմնադրամը նաև Հայաստանի նախագահի աշխատակազմի հետ է գործակցում։ Դրամաշնորների համար մրցույթներ կազմակերպում եւ վերահսկում։ Այս տարի նախագահի աշխատակազմը 200 միլիոն դրամ է հատկացնելու հասարակական կազմակերպություններին։ Գումարի 50%-ը ծախսվելու է հակածխախոտային ծրագրերի համար։ Այդ թեմայով արդեն 30 հայտ կա։ Կֆինանսավորվեն նաև ցեղասպանությանը, գյուղատնտեսությանը, վերարտադրողական առողջությանն ու մերօրյա հերոսներին վերաբերող ծրագրերը։ 2013 թվականի համեմատ 2014 թվականին ի ուրախություն մեզ մոտ 4.5 անգամ ավելացել են այն հայտերի թիվը, որ հասարակական կազմակերպությունները դիմել են Հայաստանի երիտասարդական հիմնադրամին տարբեր մրցույթներին մասնակցելու համար։ 80,000 դրամ միանվագ կրթաթոշակ կստանան պետական բուհերի վճարովի համակարգում սովորող 780 ուսանող։ Հիմնադրամի միջոցով կառավարությունն ուսանողներին աջակցում է 2011 թվականից։ Այս ընթացքում կրթաթոշակ ստացել է ավելի քան 2150 ուսանող։ Որոշողները մենք չենք իրականում, թե ով է ստանալու այդ կրթաթոշակը, այլ որոշողները այն փաստաթղթերն են, որոնք իրենք ներկայացնում են։ Եվ շատ հստակ է այստեղ ամեն ինչ. Սոցիալապես անապահով ուսանողներ առաջի կուրսում, գերազանց առաջադիմություն ունեցող ուսանողներ եւ ծնողազուրկ ուսանողներ։ Սեպտեմբերի 1-ից Հայաստանի երիտասարդական հիմնադրամը 100%-ով կֆինանսավորի բակալավրի կրթություն ստացող այն ուսանողների վարձը, որոնք երկու եւ ավելի երեխա ունեն։ Ցոլնե Միքայելյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։